Մոսկվայի հայկական եկեղեցին է, հենց քաղաքի սրտում։ Այն Հայաստանից դուրս գտնվող հայկական ամենամեծ եկեղեցական համալիրն է, որի օծման և բացման հանդիսավոր արարողությունը տեղի է ունեցել 2013 թվականին։ Այսօր համալիրն իր գործունեությամբ միավորում է Ռուսաստանի հազարավոր հայերի, պահպանելով ազգային ինքնությունը և դառնալով հայկական համայնքի հոգևոր և մշակութային հենասյունը։ Հոգևոր այս կենտրոնի կառուցման գործում իր մեծ ներդրումն ու աջակցությունն ունի ազգային բարերար Սամվել Կարապետյանը, նվիրաբերելով 14 միլիոն դոլար։ Նոր Նախիջևանի և Ռուսաստանի հայոց թեմի եկեղեցական համալիրը զբաղեցնում է 1.32 հեկտար տարածք։ Ընդգրկում է Սուրբ Պայծառակերպություն մայր տաճարը, Սուրբ Խաչ եկեղեցին, առաջնորդարանի շենքը, կրթամշակութային, վարչական և հյուրանոցային մասնաշենքերը, ունի սեղանատուն, հանդիսությունների սրահներ, թանգարան և օժանդակ այլ կառույցներ։ Եկեղեցական համալիրը կառուցված է բաց ծիրանագույն, իսկ մայր տաճարը հայոց պատմական մայրաքաղաք Անիի հարակից քարհանքներից բերված վարդագույն տուֆով։ Եկեղեցուն կից գործում է Ներսես Շնորհալու անվան վարժարանն ու հայորդաց տունը, որը ևս կառուցվել է բարերարի նվիրաբերած միջոցներով։ Այնտեղ ավելի քան երկու տասնամյակ ազգային բարերարի մեկենասությամբ հայկական կրթություն են ստանում հազարավոր հայորդիներ։ Կարապետյան ընտանիքի կողմից տարիներ շարունակ հայ առաքելական եկեղեցուն են նվիրաբերվել նաև գրքերի թանկարժեք հավաքածուներ ու սրբապատկերներ, պատմամշակութային և քրիստոնեության առնչվող բացառիկ նմուշներ։ Դրանցից են Սամվել և Էթերի Կարապետյան ամուսինների եկեղեցուն նվիրած եբրայերեն տասնաբանյա պատվիրանների փայտյա տապանակը, ինչպես նաև 1881 թվականի հոկտեմբերի 10-ին Մոսկվայում տպագրված ռուսական թերթերից մեկի առաջին էջը, որտեղ պատկերված է Արարատյան դաշտավայրը հետևյալ գրությամբ. «Արարատ լեռը Հայաստանում»։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս է այսօրվա նվերը, որ Հայր Աստծո կողմից ընծայվեց իր ժողովրդին։